Պարոն Փաշինյան ուղի բանակցություններ տեղի են ունենում Լաչինի միջանցքի հետ կապված Ադրբեջանի հետ եւ արդյոք Ադրբեջանը սանում է նաեւ Զանգեզուրի այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի համար եւ քանի որ ռուս խաղապահները չեն կատարում իրենց պարտականությունները այդ Լաչինի միջանցքի հետ կապված, ինչպես նաեւ մենք գիտենք դեպքեր, երբ ռուս խաղապահները չեն կատարել իրենց պարտականությունները, գյուղ են կորցրել Արցախում, այս ամենը որքանով է տեղավորվում անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարած այն ճնշման հետ, որ մեզ ցանկանում են մտցնել միութենական պետություն? Գիտեք, նախ ես չէի ասի, գիտեք, տեսեք, մի քանի անգամ հնչեց, ես առիթ չունեցա արձագանքել, ես չէի ասի, որ ռուս խաղապահները իրենց պարտականությունները ընդհանրապես չեն կատարում։ Կատարում են, բայց վերացումներ։ Չէ, ես նկատում եմ այս կոնկրետ իրավիճակում, կոնկրետ իրավիճակները, մենք կոնկրետ իրավիճակները ասացինք, Լաչին, Խծաբերդ, Փարուխ, բայց այսինքն հենց այդ կետերը նկատի ունենք, մենք նկատի չունենք, որ ռուս խաղապահները ընդհանրապես ոչ մի բան չեն անում, ոչ մի պարտականություն չեն կատարում, ոչ մի բան չեն ապահովում, դա նկատի չունենք։ Կոնկրետ իրավիճակի հետ կապված մեր դիրքորոշումն այն է, որ այստեղ էլ արդեն ասացի, բոլոր հարցերում կողմը, որը պետք է քննարկի այդ հարցերը, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ընտրված ներկայացուցիչներն են, իրենք պետք է քննարկեն եւ որոշումներ կայացնեն, եւ մենք իրենց աջակցում ենք եւ հումանիտար ճգնաժամի կառավարման հարցում, այնտեղ ինչով որտեղ կարող ենք աջակցել, աջակցում ենք։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել եմ փաստի վրա, ելի եմ ասում, որ Եռակոմ հայտարարության 6-րդ կետով Հայաստանի 6-րդ կետում Հայաստանի Հանրապետությունը անելիք չունի։ Այսինքն գրված չի Հայաստանի Հանրապետությունը Լաչինի միջանցքի հետ կապված ինչ գործառույթ պետք է իրականացնի։ Եվ այնտեղ ռուս խաղապահների վերահսկողության ներքո գտնվող, այսինքն իրենց պատասխանատվության գոտինը, եւ իրենք գործառույթ են իրականացնում Լեռնային Ղարաբաղի անվտանգության ապահովման առումով, եւ այդ հաղորդակցության մեջ, եթե կան Լեռնային Ղարաբաղի հետ կապված որևէ որոշում, կամ ընդհակառակը չկան, այդ ամեն ինչի իրավատերը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ընտրված ներկայացուցիչներն են։ Ինչ վերաբերում է ձեր հարցի մնացած հատվածին, ես նաև ձեզ կոչ եմ անում այդ խոսույթին չտրվել, որովհետև նման խոսույթ չկա։ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես ասել է, մենք բացառում ենք Հայաստանի Հանրապետության տարածքով արտատարածքային միջանցքի գոյությունը, բացառում ենք, որ մեկը, որ ասեն, պայմանավորվածություն ա եղել, բանավոր պայմանավորվածություն ա եղել, խոստում ա եղել, դրանք անհեթեթություններ են, անհեթեթություն, ընդ որում ապացուցելի անհեթեթություն։ Խոսքը ոչ թե նրա մասին է, որ պայմանավորվածություններ է եղել, այլ նրա մասին է, որ Ադրբեջանը դա անում է, որպեսզի նաև, այսպես ասած, հույսեր ունենա դրա համար։ Չենք կարող բացառել, բայց դա մեր վերաբերմունքը չի փոխում։